Սիրելի հայրենակիցներ, բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք այստեղ, հավանեք տեսանյութը։ Շնորհակալություն։ Մամուլ ԵՄ-ը գրում է. Վանեցյանը պետք է պատասխան տա Դավիթ Սանասարյանին զրպարտելու համար։ Փետրվարի 14-ին կայանալու է Դավիթ Սանասարյանի դատավարությունը Վանեցյանի և Արսեն Թորոսյանի սարքած գործի հետ կապված։ Շատ մտահոգ եմ, քանզի սա մի սովորական դատավարություն չէ, և դատավոր Դ. Բալայանի համար էլ մեծ ռիսկեր է պահանջում արդար դատավարություն կայացնելու համար։ Վստահ եմ, որ Վանեցյանի կողմից ճնշումներ լինելու են, քանզի դեռ թարմ է Գ. Կուտոյանի սպանությունը անհայտ հանգամանքներում, իսկ ասկալցիարներից ամենագլխավորն էլ հենց Վանեցյանն է, ինչքան էլ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը հայտարարի, որ Կուտոյանի մահը ինքնասպանություն է, բայց մենք ինչպես կարող ենք վստահել Արթուր Դավթյանին, քանզի Սերժի կողմից ներմուծված մի լրտես էլ նա է Նոր Հայաստանում, ինչպես Վանեցյանն էր, ուզում եմ ասել, որ պետք է ապահովել դատավոր Բալայանի անվտանգությունը, եթե ուզում ենք արդար դատավարություն ակնկալել։ Դավիթի հաղթանակով կապացուցվի, որ Հայաստանում դեռ կան անվախ, անկաշար դատավորներ, որ արդարությունը ամեն ինչից վեր են դասում, ինչպես Աննա Դանիբեկյանը։ Վանեցյանը ոչ միայն Դավիթի գլխին գործ սարքեց, այլ երբ բացահայտեց Սերժի կողմից ներմուծված լրտեսեր, գործողված էր հատուկ առաջադրանքով, որ տապալի Նոր Հայաստանը և մեր առաջնորդին Փաշինյանին, բայց մուրազը փորում մնաց, պաշտոն անկարվեց, և քանի որ իր կործանիչ առաքելությունը ավարտին չէր հասցրել, փորձեց գործ սարքել վարչապետի գլխին, վարկաբեկել ու կասկածի սերմեր տարածել նրա հասցեին, թե կարևոր փաստեր ունի հրապարակելու վարչապետին բացահայտելու համար։ Այդ դավաճան, ստոր հանցագործ պաստորեն պրոֆեսիոնալ մարդկանց գլխին գործարքող է։ Եթե պաշտոնանք չարվեր, կառավարության շատ անդամներ էին արժանանալու Դավիթի բախտին, ովքեր կանգնած են եղել հեղափոխության և մեր վարչապետի կողքին։ Այսքանից հետո Դավիթը մնաց իր բարձունքում, ոչ մի անգամ չչարացավ վարչապետի դեմ, մնաց հավատարիմ իր հեղափոխական գաղափարներին, չմիացավ ոչ դաշնակ խառնակի ճահաբեկիչներին, ոչ ներքնատան առնետներին, ոչ ադեկվատներին, այ դրանում է Դավիթի մեծությունը։ Իմ ընկեր Դավիթի, որին վստահել եմ 2013-ի նախագահական ընտրություններին, երբ պատրաստվում էինք իշխանափոխություն իրականացնել, ես տվներով տեսնելով նրանց համալսարանի ուսանողներին ոտքի հանելու ջանքերը, սկսեցի ներքին նամակով կապ հաստատել Դավիթի հետ և ցուցումներ տալ, հատկապես Ռաֆի Հովանեսյանի երթմնակալության օրվա հետ կապված, որ հանկարծ Սերժի հետ ապրիլի 9-ին նույն օրը տեղի ունենա Ռաֆու երթմնակալումը։ Այլ մեկ օր առաջ, ապրիլի 8-ին, այլապես կտապալվի։ Նույնը գրում էի Սյոպա Սաֆարյանին, Արմեն Մարտիրոսյանին, Իզաբելա Աբգարյանին, ինչպես տեսանք Ռաֆին իր սխալ հաշվարկով, իր համառության պարտվեց։ Ուզում եմ ասել, որ իմ հեղափոխական ընկեր Դավիթը վառանհատականություն է։ Իր աննկուն կամքի ուժով, իր մաքուր կենսագրությամբ ու մեծ համբերությամբ սպասում է օրենքի առաջ ապացուցել իր ազնվությունը, որ իր անվան վրա բից նկարողներից, գործարքողներից պատիվ պահանջի։ Վանեցյանին հաջողվեց այնպես մոլորեցնել վարչապետին, կեղծ փաստեր ներկայացնելով, որ կոռուպցիայի դեմ պայքարող վարչապետին ոչինչ չէր մնում անելու, քան սպասել դատական կարգով ապացուցվել մեղավորն ու անմեղը։ Բայց չեմ կարող չասել, Փաշինյան ջան, դուք որ շատ շուտ եք կողմնորոշվում և որպես պրոֆեսիոնալ, հետաքննող լրագրող, ինչպես է, որ վերջը լուծեցիք։ Բայց ձեր մեջ հարց չծագեց, թե նույն Վանեցյանը, որը պետք է առաջնորդվեր հեղափոխության կանոններով և ժողովրդի պահանջով, որի համար դուրս էր եկել իրեն թալանողներին գահընկեց անելու, այդ ինչպես է, որ Սերժի նրա եղբայրների փեսայի շրջապատի միլիարդների թալանը չէր տեսնում, մոռացության էր մատնել ընդհանրապես, ոչ մեկի վրա գործ չէր հարուցում, թողնում էր, որ ժողովրդից թալանածը վայելեն։ Ընկեր, բարեկամների վրա գրանցեն, ժամանակ շահեն, որ գողունը պարտակեն, բայց հանկարծ քիթը խոթեց մի ոլորտ, որը ձեր ենթակայության տակ էր։ Իրենը չէր ընդհանրապես ու շտապեց կանխել Դավիթի սկսած կոռուպցիոն բացահայտումը։ Վանեցյանը զգացել էր, որ Դավիթը ձեր թիկունքին ամուր կանգնած է, նվիրյալ է իր գործին և դեռ շատ կոռուպցիոն բացահայտումներ էր անելու, որտեղ բախվելու էին Սերժի և շրջապատի շահերը, ուստի շտապեց այն կանխել։ Վարչապետ ջան, Դավիթն այսօր դատական քաշքշուկի առաջ չէր կանգնի, եթե ԱԱՑ պետի պաշտոնին չնշանակվեր, ՀՀԿ-յական Վանեցյանը ու այդքան չվստահեիք, անգամ այն դեպքում, երբ ոչ միայն Սերժին, իր եղբայրներին, փեսային, նրա շրջապատին մեղադրանք չներկայացվեց, թալանված միլիարդները քթներից չբերեց, այլ Սերժի շրջապատի հանցագործների շատերին հովանավորեց և աննկատ երկրից հանեց։ Մենք իրականում ականատեսը կլինեինք Հայաստանի առաջընթացին, եթե Դավիթն առ այսօր պաշտոնավար էր, հետևողականորեն բացահայտեր ինչպես ռեժիմի օրոք կատարված միլիարդների թալանը, այնպես էլ առ այսօր կոռուպցիոն դաշտում եղածների
ովքեր հովանավորվում են ոմանց կողմից, իսկ ԱԱԾ-ը պետն է լինել Դավիթի նման ազնիվ, նվիրյալ մեկը, ոչ թե Սերժի կողմից ներմուծված Լրտես Վանեցյանը, որ իր հովանուտակ առավ Սերժին և իր ողջ շրջապատին։ Այսօր, երբ գրեթե ամբողջովին պատրված է Վանեցյանի դիմակը, Դավիթի անմեղությունը բացահայտող այս դատավարությունը կամբողջացնի Վանեցյանի Լրտես լինելու փաստը, որ իրոք ներմուծված էր, ինչպես Նոր Հայաստանի, այնպես էլ վարչապետին տապալելու համար։ Ավելին, Վանեցյանը չի էլ թաքցնում, անամոթաբար ասելով, պետք է նոր վարչապետի ընտրություն անցկացվի։ Պատկերացրեք, որ սա հայտարարում է մի մարդ, որը հաջողել է վարչապետի կողմից ուսադիրներ ստանալ, ով հանդիսացել է Նոր Հայաստանի ԱԱԾ-ի պետը, այստեղ են ասել, լկտիությունն էլ պետք է սահմաններ ունենա, բայց ասեմ, այդ լկտիությունը որտեղից է գալիս, քանզի իր թիկունքին ունի գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին, գլխավոր դատախազն էլ իր տեղում չէ, քանզի Միլլեր տեսել նա է ներմուծված ռեժիմի կողմից, որ պաշտպանության տակ կառնի Սերժին և իր շրջապատին, ու ծիծաղելի է, որ միլիարդներ թալանած Սերժի վրա բոլորովին վերջերս մեղադրանք ներկայացրեց դիզ վառելիքի յուրացման համար։ Այն, որ Դավիթն արդար է, բոլորս էլ դրանում համոզված ենք, բայց մտավախությունս շատ մեծ է, դե պատկերացրեք արդար դատավարության կայացման դեպքում, երբ Դավիթը արդարացվի և բացահայտվի, որ Դավիթի գլխին Վանեցյանն ու Արսեն Թորոսյանն են գործարկել, Դավիթին պաշտոնանկանելու, մեջ տեղից հանելու համար, Վանեցյանն իրեն արդարացնելու համար ամեն ստոր քայլի կդիմի, ճնշումներ կգործադրի դատավոր Բալայանի վրա, ուստի պետք է դատավորի անվտանգության համար միջոցներ ձեռք առնվի, որ դատավորը կարողանա արդար դատավարություն կայացնել։ Վանեցյանը լավ էլ գիտակցում է, որ Դավիթի արդարացումից շատ բան է կախված, ինքը հողին է հավասարվելու և դառնալու է քաղաքական դիակ և ամբողջովին հեղինակազրկվելու է, բայց դա իրեն ձեռք չի տալիս, քանզի մեծ հավակնոտ ծրագրեր ունի վարչապետ դառնալու, բահո հենց այնպես չի մտել խարդախաղի մեջ, բայց չգիտի, որ անկախ Դավիթի դատավարության ընթացից ինքն արդեն քաղաքական դիակ է, և դավաճանի խարանն է դաջված ճակատին, քանզի Սերժի հրահանգով ծառայել է ռեժիմի շահերն ապահովելու և դուրս է եկել ժողովրդի ընտրյալի, վարչապետի, այսինքն ժողովրդի դեմ։ Դեռ ինչեր էր բերելու Վանեցյանը վարչապետի գլխին, եթե Աստված ոչ աներ, առ այսօր պաշտոնավար էր, կառավարության շատ անդամներ Դավիթ Սանասարյանի բախտին կարժանանային։ Վանեցյանը ահավոր վնաս է տվել Նոր Հայաստանի առաջընթացին, բյուջեին, կայացմանը և փորձ է արել յուրայիններին հանել վարչապետի դեմ, որ քաոսային վիճակ տիրի երկրում և դառնա անկառավարելի։ Լավ էր, որ կանխվեց, այլապես Արայիկ Հարությունյանն էր ընկնելու այդ հոսանքի տակ, աղոթում եմ, որ փետրվարի 14-ին Դավիթը դատարանի դահլիճից դուրս գա հպարտ, արդարացված, հաղթանակած և հակնդեմ հայցով, դիմի դատարան իրեն հասցրած բարոյական, ֆինանսական վնասի փոխհատուցման պահանջով և քրեական գործ հարուցի Վանեցյան զրպարտիչի դեմ։ Այ ժամանակ ես շատ հանգիստ կլինեմ, երբ Նոր Հայաստանում հաղթանակի արդարությունը և Դավիթն էլ վերականգնվի իր պաշտոնին, Սոնա Արշունեցի։ Կոստանյանը նշել է, որ կվերադառնա, եթե իր հետ կատարվող քնչական գործողությունները լինեն հրապարակային, վարչապետի, ՀԿՑ ղեկավարի, գլխավոր դատախազի և միջազգային կառույցների ներկայացուցիչների ներկայությամբ։ Առաջարկում եմ կազմակերպել հրապարակային քննարկում ՀՀ վարչապետի մոտ կամ իր մասնակցությամբ ուղիղ հեռարձակմամբ ՀՀ ՀԿՑ պետի և գլխավոր դատախազի, իրավաբան գիտնականների և միջազգային փորձագետների մասնակցությամբ։ Միաժամանակ նկատի ունենալով մարտի 1-ի գործի մասշտաբայնությունը, այդ թվում հենց իշխանությունների կողմից տարբեր միջազգային հարթակներում այդ հարցի միակողմանի ներկայացվածությունը, գտնում և պնդում եմ նաև, որ այդ հրապարակային քննարկմանը հրավիրվեն և մասնակցեն ՀՀ-ում ԵԽ և ԵՄ ներկայացուցիչները և այլ դեսպաններ։ Եթե իշխանությունները դժվարություն կունենան Հայաստանում ԵԽ և ԵՄ և այլ դեսպաններին կամ միջազգային իրավաբանների ներկայությունը այդ խորհրդակցությանը հրավիրելու հարցում, ես կապահովեմ վերջիններիս ներկայությունը։ Քննարկմանը մասնակցողների թիվն ու անձանց ընտրությունը թողնում եմ ՀՀ վարչապետի հայեցողությանը, գրել է Կոստանյանը և հավելել, եթե նշված հրապարակային քննարկման ընթացքում ՀՀ իրավապահ մարմիններին կհաջողվի ներկայացնել, ինձ առաջադրված մեղադրանքը հիմնավորող և հաստատող քիչ թե շատ ողջամիտ գոնե մեկ ապացույց կամ հիմնավորում,
չեմ խոսում ապացույցների համակցության մասին, ապա պատրաստ եմ կրել քրեական պատասխանատվություն օրենքի ողջ խստությամբ։ Ավելին հայտարարում եմ նաև, եթե այդ հրապարակային քննարկման ընթացքում ես չկարողանամ իմ ասած ամեն մի բառը հիմնավորել ոչ միայն ՀՀ սահմանադրությամբ օրենքներով, միջազգային քրեական իրավունքի դրույթներով և միետ նախադեպային իրավունքով, այլև առնվազն քրեական իրավունքի հայրենական և այլ երկրների դասագրքերով, ապա անգամ եթե իրավապահ մարմինները չներկայացնեն որևէ ապացույց իմ մեղավորությունը հիմնավորելու համար, այդ պայմաններում ևս պատրաստ եմ կրել ցանկացած պատասխանատվություն։